Այս լամաջոյի անունը գիտեք ինչ է։ Անգյալ լամաջո, թե անգյալի լամաջո։ Մի խոսքով, ուրեմն անգյալ լամաջոյի ռեցեպտը սենց է։ Գնում եք ձեր վստահված անձի մոտ ու իրանից առնում եք քյաբաբի ֆարշ։ Վրեն ավելացնում եք մանր, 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 մանր կտրտած տոմատները, հետո վրեն ավելացնում եք աջիկան, ավելացնում ենք մի փոքր ջուր ու խառնում ենք։ Նայում ենք խտությանը, ֆարշը պտի ջրիկանա, բայց շատ ջրիկ էլ չլինի։ Մենակ տենակ արդեն միսի ինչ համ ու հոտ ունի։ Սկսես հացին ուտես։ Լավ խառնեցինք, այս ջրիկության ֆարշ ենք ստանում, որ հեշտ լինի քսել խմորին։ Հո իզուր չի անունը անգյալ լամաջո, արդեն խմորն էլ պատրաստ խանութից առնում ենք։ Ֆարշը բարակ հավասարաչափ քսեցինք, ուղարկում ենք դուխովկա թխվելու։ Էս մի հատն էլ եկեք պաներով սարքենք։ Ճզմենք լիմոնը վրան ու համը տեսնենք։ Ընտիր համ ունի։ Ամենաարտահայտիչը աջիկանը, շատ ուժեղ ա զգացվում։ Բոմբ ռեցեպտ ա։ Կարող ա ունա անգյալա, բայց համը վերջն ա։